Գնում ենք դեպի Վայրի ձոր կոչվող գեղեցիկ հանգստյան գոտի, որտեղ հավաքվել են հարազատներ, բարեկամներ, դες ընկերներ եւ շնորհավոր ձեր ծննդյան օրը նշում են շատ սիրված։ Սա, всё, մենք հիմա պետք է հասկանանք ում կողմից է անակնկալը, մայրիկի ծննդյան օր։ Մեկ գեղեցիկ արևոտ անակնկալ է, մեր Կարինե քույրիկի ծննդյան օրն է այսօր։ Ծափեր տվեք։ Եվ նրա որդին Սերյոժան որոշել է նրան ուրախացնի։ Որ նայեմ մեզ հիմա, հա։ Անակնկալ անի ինքն էլ ան, դե։ Գիլաս լայքեր, կարմիր գեղեցիկ համով ու քաղցր։ Ընկերներ, վայրի ու անբռնազբոսիլ բնության մեջ մենք հիմա թիավարում ենք առաջ մեր կլորնավով։ Գնում ենք դեպի Վայրի ձոր կոչվող գեղեցիկ հանգստյան գոտի, որտեղ հավաքվել են հարազատներ, բարեկամներ, ընկերներ եւ նշում են շատ սիրված մայրիկի ծննդյան օր։ Սերոժ աղբերը։ Հա։ Մեր Կարինե քույրիկի ծննդյան օրն է այսօր եւ նրա որդին Սերյոժան որոշել է նրան ուրախացնի։ Անակնկալ անի ինքն էլ ան, դե։ Ուղղակի սենց բան էլ տայնի բաներ անում։ Չի ուզում որ ասենք թե ում կողմից է այդ անակնկալը, բայց ուզում է անակնկալ անի։ Այդ իսկ պատճառով հենց հիմա ես Վարդանը, դուք տորթը ծաղիկը կհասնենք Վայրի ձոր, կմտնենք ML կոչվող մեքենայի հետևի նստատեղերից, կվերցնենք նվերը ու կառաջանանք մեր Կարինե քույրիկի ծննդյան օրը շնորհավորելու։ Մեծ շուքով, բարձր տրամադրությամբ Վայրի ձորում ենք մենք, բայց ոչ վայրի տրամադրությամբ, այլ վայրի է ձորը, որը մեզ ներդաշնակություն է տալիս հոգեպես հայոց աշխարհի կիսանապատային մի նեղլիկ ձորում հավաքվել են մեր Եղեգնաձորի գեղեցիկ մարդիկ եւ ստեղծագործել այս գեղեցիկ հանգստի գոտին։ Տնկել են ծառեր, լիճ են սարքել, բադեր են գցել լճի մեջ ու դարձել է մի հրաշալի հանգստի տեղ, որտեղ շատ մարդիկ են գալիս ու գնում։ Գալիս են, նշում են, ուրախանում են ու հետ են գնում իրենց տներ։ Եվ ահա երկար սպասված սպիտակ ML-ը, որի բռնախցիկից, որի հետևախցիկից կհանենք նվերը ու կառաջանանք, կարծես երկու ագենտ, կարծես այդպես էլ պետք է լինի։ Գնում ենք, Վարդան, գնում ենք։ Հերիք է լավ, ես խոսեմ, փաստորեն մեքենայի մեջ լավ հով էր, դուրս եկանք թե չէ, զով քամի սկսեց, հովը փոխարինվեց զովով, նվերը այստեղ է։ Նվերը, ծաղիկը եւ մնացած այլ բաները։ Այստեղ կար մայիսյան գիլաս, վստահ եմ, որը հասել է արդեն քաղցրահամ ու քաղցրանուշ Վարդան վերցրու։ Գիլաս, հա, գիլասի հետևից դեռ մենք կգանք։ Այն որ նայում ա մեզ հիմա, հա։ Հա։ Տիկին Կարինե, բարև ձեզ։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտ։ Այս գեղեցիկ օրը։ Հեսա DJ-ի չհասնի զենը, հենց չհասնի, հենց որ չհասնի, ծափեր տվեք, ծափեր գեղեցիկ, բարձր, բարձր։ Դուք ունեք գեղեցիկ արևոտ անակնկալ էս արևոտ տեղում։ Արև են ձեր համար բերել այսօր, հա, բոլորը։ Բայց մենք մի հոգու կողմից ենք եկել, շատ սենց գաղտնապահ մարդու կողմից ենք եկել։ Չենք ասել ում կողմից է անակնկալը, բայց մի բան հաստատ է, որ դուք նրա համար շատ կարևոր, շատ պարտադիր անձնավորություն եք կյանքում ու միշտ սիրելու է ձեզ։ Առողջ լինեք, լավ լինեք։ Այս տորթի վրա էլ գրած է, էլի։ Սիրով ամենային։ Իսկ թե ով կլինի, ես չեմ ասելու։ Ես կասեմ։ Հա։ Դե երազանք պայք փչեք հետո որ ասեք։ Երազանք։ Խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի։ Ափերը։ Դե այս արևոտ օրով քաղցրություններ պակաս է էլ հասցրեցինք տեղ։ Ունեք նաև նվեր, բայց ծաղիկները ես չեմ տա։ Իմ կարծիքով կեսից կիմանանք ով է անակնկալն արել, հա։ Նվերը պետք է նայենք։ Տորթը ով կարող է գալ տանել։ Տորթը տարեք։ Տորթը պետք չի հիմա։ Հա, դե բացեք նվերը։ Հեսա արդեն սկսավ, всё, մենք հիմա պետք է հասկանանք ում կողմից է անակնկալը։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբել։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ մամ։ Սերոժը սեր ունի տես բաների համար։ Հա, սեր ունի տես բաների համար։ Դե որ սիրում է, սեր ունի։ Սերոժ, բերդ քո ձեռքով ծաղիկները նվիրի մայրիկի, շատ ճիշտ ես ասում։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես Լինեն Սերոժի նման սենց ուշադիր ու հոգատար մայրիկների հանդեպ։ Առողջ լինեք, լավ լինեք։ Բա ինչ խոսք ունեք ասել մեր Սերոժին։ Ամենալավը։ Ինքը գիտի։ Դա էլ պաչեք էլի։ Լրի պաչելու տղա է, հա։ Դե, ծափերը մենք գնում ենք ձեզ բարձր տրամադրություն, լավ որ։ Գնացինք, ոնց եկել էինք, այդպես էլ թաքուն, թաքուն։ Ջան, ախպեր, չէ, անուշ արեք, ես պետք է հեռավոր տեղեր գնամ, այսօր խառն եմ, բայց այդ խառը լելը չի խանգարի, որ ես մեր հատ գիլաս հանձնով անեմ։ Ա, դե մե 10 հատ էլի։ Վարդան, չես նկարում, չէ՞ քանի հատ եմ քաղում։ Վայրի ձորում, վայրի մայիսյան գիլասն է վխտում, որը ասում է կարծես քաղիր ինձ, կեր, մենք էլ հո չենք ասելու, չէ։ Հիմա անուշ ախպեր։ Հա, բայց հələ չի քաղցրած, հա։ Հա։ Այստեղ կար մայիսյան գիլաս, վստահ եմ, որը հասել է արդեն քաղցրահամ ու քաղցրանուշ։ Եմ էլ կոններ։ Ես եկեք խոստովանենք, որ այս ML-ը տարբերվում է։ Թեկուզ այն մի քիչ հին է, բայց տարբերվող է ու ճոխ։ Բարև ML։ Դե ձեզ բարի ժամանց, լավ որ ընկել ենք։ Ընկերներ, իսկ ձեզանից գիլաս լայքեր, կարմիր գեղեցիկ համով ու քաղցր։ Լավ մնացեք, ձեզ լավ որ, իսկ մենք գնանք ուղիղ Ավշար։